Սիրելի քույրիկ, եղբայր, Աստված մի հատ պատվիրան տվեց Նոյին, ասեց, որ տապանը սարքվել է, վերջացել է, եւ դու արդեն պետք է տապան մտնես, շուտով ջրհեղեղ պիտի լինի։ Նա չասեց մենակ մտնես, ասեց կմտնես դու, քո բոլոր տունը, երեխեք, հարսներ, կին, բոլորով։ Եւ 7 համարի մեջ մենք գրված տեսնում ենք. «Եւ մտաւ Նոյը եւ իր որդիքը եւ իր կինը եւ իր որդկանց կանայքը իր հետ տապանի մեջ ջրհեղեղի ջրերի պատճառովը»։ Սիրելի քույր, եղբայրներ, ամեն մեկս այսօր մեր տապանն ա սարքում փրկության, եւ այդ տապանը մոտենում ա շատերի կյանքում ավարտին, բայց այդ տապանը մենակ հո չենք մտնելու, այդ տապանի մեջ մեր երեխեքն էլ պիտի լինեն։ Եւ Տերը ասում է. «Ես կարամ այնպես անեմ, որ քո երեխեքը մտնեն, որ քո երեխեքն էլ, քո հարսներն էլ, երեխեքիդ, ինչպես գրված է, կանայք, կինդ միասին ընդհանուր մտնեք փրկության տապան»։